23 թվականին, երբ որ Գորիսի դեպքերը եղան եւ ամբողջ աշխարհի լրատվականները լուռ էին, մենք այդ տարի նկարիչներով ցուցադրվում էինք Գերմանիայում եւ մենք որոշեցինք մենք բարձրաձայնենք, որովհետեւ այլևս ճար չկար։ Մենք մեր արվեստով սկսեցինք գոռալ, ճվալ, ակցիա արեցինք, այսինքն շատ լուրջ բարձրաձայն Մյունխենում շատ սենց բարձր ձայնով ակցիա արեցինք։ Եվ ինչ արդյունք է։ Ծածկադմփվեց իհարկե այդ ամեն ինչը Եվրոպայի կողմից։ Իհարկե ծածկադմփվեց։ Սա նշանակում է, Եվրոպան որ անգամ, այստեղ խնդիրն նրանում է, որ Եվրոպան ոչ միայն թքած ունի Հայաստանում, իրավունքների ոտնահարում ինչ որ տեղի է ունենում, հա, ինքը թքած ունի անգամ իր իսկ կողմից հաստատված փաստաթղթերի եւ դատավճիռների վրա, որտեւ երբ որ Հաագայում դատավճիռ կայացվեց Բերձորի միջանցքի փակման, Արցախի բանի շրջափակման վերաբերյալ, Ադրբեջանը ասեց՝ ինձ հետաքրքիր չի։ Եւ Եվրոպան հետեւողական չէր իր իսկ կողմից ընդունված փաստաթղթի Դե Եվրոպան խոսա դրա։